Onkel Gerrit und Burbusch, die Wähler, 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 die Ասուր Սուքեմյան է, Գրիշա Վիրապյան, Նմդեր Հայաստանի Հանրապետության գործոնոր ընթացքի ստանում այսպիսի թեմայով եմ ավարտել Ասուր Սուքեմյանը կազմակերպվել և մեր հյուրերն են Հայաստանի Փաստաբանների Պալատի Փաստաբան Ալեքսանդր Սիրունյանը և իրավապաշտպան Արտակ Զինալյանը. Դուք երկուսդ էլ, ինչպես ասացիք, Ներկայացնում են Գրիշա Վիրապյանի շահերը, նրա ներկայացուցիչն ենք տվել պահին Վճռաբեկ դատարանում, խումբը բաղկացած է երեք իրավաբաններից, փաստաբան արդեն ներկայացրեցիք, Հարություն Սիմոնյանը, ես Արտակ Զեյնալյանը և Արայիկ Ղազարյանը, մենք երկուսս իրավապաշտպաններ ենք, խնդրեմ։ Ղազարյան։ Դուք երկուսդ իրավապաշտպաններ եք և մեկ փաստաբան, այո, այո, ինչ զարված փաստաբան։ Եռյակով եք։ Այո։ Եթե կարելի է, պարոն Սիմոնյան։ Ես ներկայացնեմ ինչ ուի խնդրի ու երկու պատմություն ունի բավական լուրջ վաղեմություն 2004 թվականի մասին է խոսքը։ Եվ Գրիշա Վիրապյանին առանց չափազանցնելու Արևանգեցին Տարանտանից ոստիկանություն այն պատրվակով, որ ունենք ահազանգ ուզենք եք պահում։ Սա բնականովր կատարվել է առանց ծանուցագրի, առանց հաղորդման ունենք ահազանգ։ Եսեք մի հարց տամճուշտով ինչ շարնակեք, քաղաքացի, պարզապես։ Քաղաքացի, Գրիշա, ծովերական Վիրապյան։ Պարզապես, որոշակի քաղաքական հայացքներ ունեցող, նշիով փողոցից մեկին, բարան։ Այդ ընթացքում ոստիկանությունը բնականաբար Գրիշա Վիրապյանը դիմադրություն է ցույց տվել, ինչը շատ նորմալ է մարդկային է, այդ դիմադրությունը վերածվել է ձեզ կրտուկի։ Արդյունքում Գրիշա Վիրապյանը ստացել է բազմաթիվ մարմնական վնասվածքներ, ընդհանուր մինչև անորդիներն են վնասվել և հեռացվել են։ Առաջ անցնելով ասեմ, այս դատական գործը ունի որոշակի առանձնահատկություն, Գրիշա Վիրապյանի գործը, այսպես ասած, երբ որ ստացավ լուծում մարդ իրավունքների Եվրոպական դատարանում, ստացավ ոչ թե այն պատճառով, որ Գրիշա Վիրապյանը ապօրինի դատապարտվել է, առանձնահատկությունը իրավական այս նրանում է, որ Գրիշա Վիրապյանը դեպքից հետո սկսեց վիճարկել գործողությունները քննիչի, որտեղ այդ ծեցուկրվի մասին գործը ինչ վախճան ստացավ։ Գրիշա Վիրապյանի նկատմամբ քրեական գործ արուցեցին ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրելու հոդվածով, 2016 հոդվածով։ Գործը քննեցին և կարճեցին ինչ պատճառաբանության։ Ոստիկանները ինքնապաշտպանվել են, շեշտում եմ, ոստիկանները ինքնապաշտպանվել են Գրիշա Վիրապյանից և հետևաբար նրանց գործողություններում հանցագործության տարեր չկան։ Իսկ Գրիշա Վիրապյանին պարզապես որոշել են չդատեն, մենք ունենք նման ուղղված քրեական դատավարության օրենսգրքում, 37 հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետը, որոշում ենք չդատենք դատախազ իրավունքներ, քանի որ Գրիշա Վիրապյանը թեև բռնություն գործադրել է ոստիկանների, այդ բազմաթիվը շեշտում են ոստիկանների նկատմամբ, սակայն քանի որ այդ կապակցությամբ ստացել է զրկանքներ, առողջությանը պատճառվել է վնաս, պարզապես որոշում ենք նրան պատասխանատվության չենթարկել։ Գրիշա Վիրապյանը սկսեց բողոքարկել քննիչի և դատախազի այդ որոշումները, ընդ որում շատ մարդկային էր բողոքարկում, նույնիսկ ոստիկանների գործողություններին տված իրավական քննարկական չէր տալիս, ասում էր իմ մասով որոշումը փոխեք, նրանց չեք դատում, էլի աստված ձեզ հետ, իմ մասով փոխեք։ Առաջի Ացյանի դատարանը Գրիշա Վիրապյանի բողոքը մերժեց, վերակնդրի դատարանը, այդ ինչով ասում 2004-2005 թվականների մասին է խոսքը։ Առաջի Ացյանի դատարանը Գրիշա Վիրապյանի բողոքը մերժեց, վերակնդրի դատարանը բողոքը մերժեց, զարմանալիորեն Վճռաբեկ դատարանը Գրիշա Վիրապյանի բողոքը բավարարեց, բեկանեց և ուղարկեց նոր քննության, էլի վերակնդրի դատարան։ Վերակնդրի դատարանը պարզապես նույն տեքստը արտագրեց և կրկին բողոքը մերժեց։ Հիմա, Գրիշա Վիրապյանը, երբ որ սկսեց բողոքարկել արդեն
այդ ամեն ինչը մատյուրել մեր եվրոպական դատարանում, այս տարվա փետրվարին կայացված որոշման ինչը պարզվում, եւ գրիշա Վերաբյանի զայրուտ հենց դրանում է, որ բազմաթիվ անգամ խոսել ենք. Զայրուտ հենց դրանում է, որ պարզվում է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը գտնվել է Ստրասբուրգում, շատ ավելի լավ գիտի Արտաշատի ոստիկանության տեղն ու հիվանդանոցի տեղը, եւ կարողացել է պարզել, որ գրիշա Վերաբյանը միանշանակ է գրված. Ենթարկվել է խոշտանգումների. Եվ այլն. Ես ամենով հանդերձ մենք ներկայացրել ենք Ջղաբիկ Բողոք նոր հանգամանքով, քանի որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը սեպտեմբերի 6-ին, այո։ Սպասում եք լուսման։ Մինչ օրս դեռևս լիարժեք տեղեկատվություն չունենք, ունենք, որ բավական լուրջ ուշացումով անցած ամսվա 24-ին, մոտ 60-ը ուշացումը վարույթ են ուշացումով, որ ժամ դեռևս հայտնի չի։ Բայց իրենց պարտավորությունը չէ՞, մի այդ պարտավոր է, որ ոչ միայն այդ 32,000 դոլարը տան, այլև փաստորեն վճռում նշված է, որ խոշտանգումների է ենթարկվել եւ այդ բաներ են ենթարկվում։ Հայաստանի պարտավորությունը փաստորեն ոչ լինի մեր կատարել։ Ես կպատասխանեմ ձեր հարցին։ Այսպես ուրեմն Եվրոպական դատարանը վճռել է, որ Հայաստանի Հանրապետության կողմից տեղի ունեցել կոնվենցիայի վերաշխարված 3-րդ հոդվածի խախտում, այսինքն Գրիշա Վիրաբյանը ենթարկվել է անմարդկային վերաբերմունքի։ Այնուհետև որոշել է, որ այդ անմարդկային վերաբերմունքի ենթարկվելու վերաբերյալ չի իրականացվել արդյունավետ քննություն, սա առանձին խախտում է։ Այսինքն և նյութական իրավունքի խախտում է տեղի ունեցել, և դատավարական իրավունքի խախտում է տեղի ունեցել 3-րդ հոդվածի մասով։ Արձանագրել է, որ տեղի ունեցել Գրիշա Վիրաբյանի արդար դատաքննության իրավունքի բաղադրատարը հանդիսացող անմեղության կանխավարկածի խախտում, քանի որ այն ակտը, որով կարճել են, որով դադարեցրել են քրեական հետապնդումը Գրիշայի նկատմամբ, արձանագրում է միանշանակորեն անվերապա, աներկբա արձանագրում է, որ Գրիշա Վիրաբյանը թույլ է տվել հանցագործություն, մեղք է գործել, մեղավոր է Գրիշա Վիրաբյանը առանց օրինական ուժի մեջ մտած դատավճռի։ Բազմապես քեզ դատում ենք, այսպես ասեցի։ Դատում ենք, որովհետև եւ միևնույն ժամանակ, որ շատ ուշագրավ է, Եվրոպական դատարանը արձանագրել է, որ տեղի ունեցել խտրականությունից զերծ լինելու իրավունքի խախտում, կոնվենցիայի 14-րդ հատվածի խախտում։ Ես մեջբերեմ Եվրոպական դատարանի վճռի այդ հատվածը, որը շատ ուշագրավ է եւ բացառիկ եզրակացություն այս առումով Հայաստանի Հանրապետությունը եվրոպական իրավունքներ է մուծում նոր, այսպես ասած, նախադեպ, մասնավորապես վճռում է, որ տեղի ունեցել կոնվենցիայի 14-րդ հոդվածի ընդհացակարգային խախտում, առայն որ դատական մարմինները արդյունավետ հետաքննություն չեն իրականացրել դիմումատուի քաղաքական դրդապատճառներով պայմանված իր նկատմամբ վատ վերաբերմունքի մասին պնդման առնչությամբ։ Այսինքն ներպետական ակցիաներում Գրիշա Վիրաբյանը պնդել է, որի նկատմամբ վատ վերաբերմունքը պայմանավորված է եղել իր քաղաքական հայացքներով։ Սակայն ներպետական ակցիաներում դա քննության առարկա չի դարձել։ Ես հավելեմ գործընկերոջս ասացին, Գրիշա Վիրաբյանը անդամակցում էր հողթական կուսակցությանը և նրա ակտիվիստներից էր, և ամբողջ ընթացքում, երբ նրա նկատմամբ իրականացվել է այդ անմարդկային վերաբերմունքը, մշտապես ճշտվել է, նրա մատնանշվել է, ի ցույց է դրվել նրա քաղաքական պատկանելիությունը, այսինքն նրա նկատմամբ այս անմարդկային վերաբերմունքը իրականացվել է նրա քաղաքական հայացքների շարժառիթով, նրան նա ենթարկվել է խոշտանգման ընդդիմադիր լինելու, քաղաքական կուսակցության ընդդիմադիր, քաղաքական կուսակցության անդամ լինելու հարկանիշներով, սա լուրջ խախտում է։ Եվ Եվրոպական դատարանի վճիրը, որը օրինական ուժի մեջ է մտել, ինչպես ասեցին գործընկերը, հունվարի 2-ին, մտել օրինական ուժի մեջ հունվարի 2-ին, կայացված է եղել 2012 թվականի հոկտեմբերի 2-ին, հիմք է, որպեսզի ներպետական մարմինները վերանային իրենց կողմից կայացված վերջնական դատական ակտերը, վերանային և փոփոխեն։ Հայաստանը բավականին լավ զարգացած իրավունք ունի այս ոլորտում դատական ակտերի վերանայման, Սահմանադրական դատարանի մոտավորապես 10-ի չափ որոշումներ կան, որոնք այս ոլորտի դրույթները բացահայտում են դրանց սահմանադրական իրավական բովանդակություն և տալիս են իրավական դիրքորոշումներ, և վճռաբերի դատարանը ըստ մեր ունեցած օրենսդրության, ըստ Եվրոպական
դատարանի ըստ նախադեպերի եւ կոնվենցիայի ուղղակի պարտավոր է բեկանել այդ դատական ակտերը եւ ուղղակի կամ փոփոխել, այսինքն պարտավորեցնել, որպեսզի հարուցվի քրեական գործ եւ միևնույն ժամանակ Գրիշա Վերաբյանը արդարացվի կամ բեկանի ուղղակի առաջնացնի դատարան, որտեղ նոր քննություն իրականացվի։ Ոչ։ Իմ գործընկերը հայտարարեց, որ դեռևս վճռաբեր դատարանը չի նշանակել դատաքննության օրը։ Այդ մասին մեր խումբը, իրավաբանական խումբը, լրատվական հանրությանը, իրավական հանրությանը, իրավաբանական հանրությանը սա տեղը կպա։ Այսպեսի հարցը բողոքում ասնար հանգամանքների պաստոր, դասով բողոքում Աշոտ Կարապետյանի վերաբերյալ ինչ հանգամանքների վերաբերյալ չկա նաև Եվրոդատարանի որոշման մեջ, որ բացատրեմ, անձանց մասին ընդհանրապես չկա։ Մենք քրեական գործի նյութերին անմիջականորեն ծանոթ չենք, որովհետև այս փուլում և այս ընթացակարգում մեզ ոչ մեկ չի տա, բայց դերեկացված ենք, ասեմ ինչի մասին, ես քանա գործի հաստությունը, ստեղության գործ չկա, ունենք գործ կված խոշտանման դեպք, քրեական գործ չկա, դրա բուն իմաստում է։ Հենց չի իրականացվել այն հետաքննությունը։ Ոչ չի քննվել, սա արդեն իսկ խախտում է։ Դա արդեն իսկ խախտում է։ Հայաստանի ինչ պարտավորություն է, ինչքան ժամանակում է պարտավոր դարել և ինչ հետևանքներ կարող է ունենալ դա Հայաստանի Հանրապետության համար, մանավանդ որ հիմա այս զարգացումների հետ արդյոք դա ծանրացուցիչ հանգամանք չի ստեղծում։ Գիտեք, վճռաբեր դատարանը վարորդ ընդունելու մասին որոշում պարտավոր էր կայացնել 10-րդ ժամկետում։ Սակայն մենք ձեզ տեղեկացրեցինք, որ դա մի քանի անգամ գերազանցել է օրենքով սահմանված ժամկետը։ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է դատական ակտը կայացնել և վաղեմության ժամկետ չունի արդեն ասած։ Այնքան ժամանակ է սա լինելու նախարարների կոմիտեի վերահսկողության ներքո, քանի դեռ չի կատարվել այս դատական ակտը, չի կատարվել Եվրոպական դատարանի վճիռը։ Ես նաև ձեր ուշադրությունը հրավիրում եմ այն հանգամանքի վրա, որ այս խնդիրը նաև մեր կոմից անմիջականորեն բարձացվել է խոշտանգումների կանխարգելման կոմիտեի առջև և նրանք ուշադրությամբ հետևում են այս դատական ակտի կատարմանը։ Հայաստանը նաև պարտավորություններ է ստանձնել այլ կոնվենցիաներով ևս խոշտանգումների կանխարգելման, որպեսզի որպես խոշտանգումների կանխարգելման եղանակ, միջոց, գործիք պատասխանատվության ենթարկել այն պաշտոնատար անձին, ով իրականացրել է այդ խոշտանգումը։ Եվրոպական դատանի վճռում, ես լրացնեմ իմ գործընկերոջը, հիշատակվում է անվան առաջին տարերը, ԱԿ և այլն, այլ պաշտոնատար անձանց անվան առաջին տարերն հիշատակվում, և վճռաբեր դատարանում սա մեր դիմումի առարկան չի հանդիսանում։ Մենք վճռաբեր դատարանի առջև սա չենք բարձրացրել, մեր խնդիրն է միայն դատական ակտի վերանայումը։ Եվ հետագայում դատական ակտի վերանայման պարագայում անշուշտ մենք կպաշտպանենք մեր վստահորդի շահերը և Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերը խոշտանգումների կանխարգելման հասնելու իմաստով։ Գրիշա Վիրաբյանի ու մեր ասածը եսիմիս չի, ասում են գործը քննեք օբյեկտիվ, որ ավելին ասում Գրիշա Վիրաբյանը, ասում ինձ այդ լավությունը, որ արել եք ճակերտավոր ժամանակին, քեզ չենք դատում, որտեղ զգանքներս կրել, ասում եք արժանյան դատեք, բայց այս լավությունը մի արեք, գործը քննեք օբյեկտիվ, ով մեղավորը բոլորին պատժեք։ Իհարկե, հետագայում քրեական դատավարության օրենսգրքից հանվեց այս հոդվածը, այս ՀԿ կոնվենցիոն և ՀԿ սահմանադրական հոդվածը հանվել է, նաև հիմք ընդունելով միջազգային կազմակերպությունների այդ զեկույցները, հորդորները և նաև տեղեկացվածությունը այս դատական գործից հանվել է դա, սակայն շարունակում է խախտված մնալ Գրիշա Վիրաբյանի անմեղության կանխավարկածը։ Լավ, ասում եք գործը քննեք օբյեկտիվ, բայց այդ դեպքից անցել է արդեն 10-10 տարի, 9 տարի, ոչինչից որ հաշվենք, եւ հնարավոր է այդ օրինակը քննեցնել այն դեպքում, որ նա կանել է այդ ճիշտ կմենեք գործընթացը կարող ես ասեմ, գործ քննելը դա փաստաբանի խնդրեմ չի եւ ոչ էլ երկրպաշտպաններին, դա դատախազի եւ քննիչի խնդրեմն է, կարողանալու են թող քննեն, չեն կարողանալու դիտնից իրանց խնդիրն է։ Ես նորից եմ կրկնում, Գրիշա Վիրաբյանը առաջին բորբոքված է այն պատճառով, որ իրականում Ստրասբուրգում գտնվող դատավորը ավելի լավ գիտեր ինչի մասին նա խոսքը, քան մեր դատավորներն ու քննիչները։ Եվրոպական դատարանը նաև մեջ է բերել արձանագրությունների, հարցաքննությունների, որոնց մեջ
կարելի ասել ամեն ինչ կարելի է բավարարել, որպեսզի պատասխանության ենթարկվեն քրեայիրավական գնահատական տրվեն այն առարկաների, որոնք թույլ են տվել ոստիկանները։ Լրի բավարար քրեայիրավական գնահատական տալու։ Սակայն այսօրվա մեր մամուլի ասուլիս թեմա վերաբերում է գործի վերաբացմանը։ Մենք հետագա ընթացքի վերաբերյալ, արդեն վարույթի ընթացքի վերաբերյալ մշտապես հաճախակի տեղակպայենք։ Դու կարող ես ո՞ր մարմինն է դիմել դատապարտությունը։ Երբ առաջին անգամ։ Եվրոպական դատարանի որոշումից հետո։ Եվրոպական դատարանի որոշումից հետո մենք ես դիմում եմ գրել։ Կարո՞ղ եք ընդառանալ փաստաթղթը։ Դա ամառն էր հավանաբար, եթե լավ եմ հիշում, ամառն էր։ Մենք դիմում գրեցինք, մեզ միամիտի տեղ դնելով, դիմում գրեցինք գլխավոր դատախազին, որ կա նման դատական ակտ Եվրոպական դատարանի, որը ստեղության մեզ բոլորիս է վերաբերում։ Գուցե վերանայեք մոտեցումը այդ քրեական գործի նկատմամբ, ստացանք պատասխանը, որում դատախազ չհանդիսացող անձից։ Գլխավոր դատախազի խորհրդական, չկա նման դատախազի պաշտոն։ Գլխավոր դատախազի խորհրդականից ստացանք պատասխան, որ մոտավորապես բովանդակությունը հետևյալն է, եթե ձեզ պետք է, դուք էլ դիմեք վերանայելու։ Ասացի, մեզ պետք է, մենք պարզապես ունենք հասկանալ, գուցե ձեզ էլ է պետության մեջ դա պետք։ Հանկարծ։ Հանկարծ։ Չէ, մենք էլի բողոքը բերելու ենք, պարզապես ունենք հասկանալ, եթե Հայաստանի Հանրապետությունը պարտավորություններ ունի, գուցե մեր չափ է մտածում իր իմիջի մասին։ Բայց դատախազության անվտանգությունը չի բողոքարկել։ Ինչի՞ բողոքարկել։ Դա այլ դատավարության թեմա է, որը հասունացված է և այլ գործի շրջանակներում մենք դա կբարձրացնենք սահմանադրական դատարանի առջև։ Այսինքն եվրոպական դատարանը ընդունել է խոշտանգման փաստը, Հայաստանի որևիցե անդրյան չի ընդունել խոշտանգման փաստը, խոսքը գնում է Նուշա Վիրաբյանի և բազմաթիվ ոստիկանների միջև պարզ չէ ինչ հողի վրա բախման մասին։ Ոստիկանության բաժնում։ Ինչու է տեղի ունեցել այդ բախումը։ Ես մանրամասնել եմ ճարտարապետ։ Ինչպես է դեր, այսինքն Գրիշա Վիրաբյանը չի փաստարկվել, չի ապացուցվել, որ ենթարկվել է խոշտանգման, այսինքն բախման հետևանքով ինչ-ինչ վնասներ է գրել։ Ինչ-ինչ վնասներ չէ, ներողություն ձեզ ենթարկվել է, հիվանդանոց տեղափոխվելուց հետո է ձեզ ոստիկանների։ Դա Գրիշա Վիրաբյանը ուղղակի պատիվ արժանապատվությունը պաշտպանելու նպատակով, լիսկավորման ադապտրով, հեռախոսի լիսկավորման ադապտրով խփել է ոստիկանին, այդ մի հարվածն է եղել, բայց ես հիմա հանգում եմ դրան։ Հայաստանի Հանրապետությունը որպեսի կատարածնի Եվրոպական դատարանի վճիրը, նա պարտավոր է ինկորպորացնել Եվրոպական դատարանի վճիրը, ներդնել իր իրավական ակտերում, այսինքն իրավական ակտերով ընդունել, հաստատել, որ տեղի ունեցել կոնվենցիայի խախտում, որովհետև 2004-2005 թվականին, երբ չի ընդունել այդ խախտումը, խախտման փաստը, չի արձանագրել խախտման փաստը, դրանով իսկ խախտել Եվրոպական կոնվենցիան և Գրիշա Վիրաբյանի իրավունքները։ Այստեղ դա էր հետաքրքիր։ Այո, Եվրոպական դատարանի վճիրը կատարելու համար Հայաստանը պարտավոր է դա անել։ Ինչ պետք է անել, որպեսզի դա լինի, թե դա ինքնըստինքյան պետք է լինի։ Ուրեմն մենք պետք է անել։ Ուրեմն քրեական գործերով եւ քաղաքացիական գործերով, բոլոր տեսակի գործերով, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կատարի Եվրոպական դատարանի վճիրը, անձը ինքը պետք է նախաձեռնություն ցուցաբերի։ Իհարկե այստեղ որոշակի անտրամաբանական բան կա, որովհետև Գրիշա Վիրաբյանը ինքը չէր նախաձեռնություն ցուցաբերել իրեն քրեական պատասխանատվության ենթարկելու արդյունք, այլ պետությունն էր ի պաշտոն է արել։ Հիմա մենք կարծում ենք, որ պետությունը պետք է ի պաշտոն է ինքը նաև ձեռնամուխ լինի Գրիշա Վիրաբյանի իրավունքների վերականգնմանը, այն ապօրինի դատական ակտերի վերացմանը, որի հեղինակը Հայաստանի Հանրապետությունն է։ Սակայն մենք նախաձեռնություն ցուցաբերել ենք եւ ձգտում ենք նրան, որպեսզի վերականգնվեն Գրիշա Վիրաբյանի իրավունքները։ Նաեւ մեր արկածունների 31,000 եվրո պետ բյուջեից են Գրիշա Վիրաբյանին վճարել, լավ են արել, բայց ո՞տի պատասխան տա դրան։ Եվ համեցեք հարցունեի։ Նշվում է, ապահումներով, այո։ Ապահումներով, ասենք,
Ոչ, դրանց Այդ տվյալ հենց այդ անձնավորությունը Դրանք վերծված են արձանագրություններից, հարցաքննությունների արձանագրություններից, որտեղ անվանումները այդ առավելությունների արձանագրությունների կամ ցուցմունքների վկայությունների արձանագրության մեջ անվանումները ամբողջությամբ գրված են Եվրոպական դատարանի ուղղակի պրակտիկայից է բխում անվանումները հապավումներով գրել։ Բայց իրեն ձերքի տակ եղած փաստաթղթերում անվանումները ամբողջական են։ Եվ այսպեսի մի հարց ներեք, եթե ես չգիտեմ, նորից վերադառնանք ասուլիսի ամենասկզբին, դուք ասացիք, որ զենք պահելու Կասկածանքով, այդ ձևակերպումը ինձ հետաքրքրեց։ Դա մեզել է հետաքրքրել։ Դա պատրվակ է։ Քիչ բացեք դա, եւ ինչու իրեն խոշտան, ինչու վերցրեցին, ինչու զենքը հայտնաբերեցին, թե ոչ, ինչպես կա։ Զենքը ոչ կա հայտնաբերել, եթե հարցում չունեմ։ Եթե կարելի է, մի քիչ ասնել։ Զայր, ես կարող եմ ասում, ասեմ հայ ոստիկանություն, ունենք այսպիսի Օպերատիվ ահազանգ։ Ահա, երևի ահազանգ դե լինի, չէ՞ տենց մի բան պետք է։ Ուրեմն ոստիկանության ձեռագիրը չի փոխվել, մնացել է այնպիսին, ինչպիսին որ կա եղել 2003-ին, 2004-ին։ Պատրվակ է, ուղղակի չկա դրա ոչ փաստական, ոչ իրավական հիմք։ Զենք չի հայտնաբերվել, դուք Զենք չի եղել, զենք կարելի է։ Զենքի ուղղությամբ ողողությունները չեն կարող։ Չեն իրականացվել այդ ուղությամբ, նա նրան ուղղակի պատրվակ էր պետք ոստիկանություն բերել, որպեսզի նրան պատասխանության ենթարկել, նրան պատժել նրա համար, որ նա մասնակցել է 2004 թվականի ապրիլյան այդ դեպքերին, որպես անդիմադիր քաղաքական կուսակցության ներկայացուցիչ։ Այո, ապրիլի 12-ի 13-ի այս ակտիվիստներին ոստիկանությունը պետք էր, այո։ Նա ժողովրդական կուսակցությունից էր, ուղղակի մեր այսպես ակտիվ բանի ակտիվիստներից էր, քաղաքական ակտիվիստներից էր եւ անդիմադիր քաղաքական Այսինքն այստեղ քաղաքական ենթատեքստը կարմիր գծով գնում է։ Եվրոպական դատարանը արդեն իսկ արձանագրել է եւ սա մեր տեսակետը այլևս չի, սա Եվրոպական դատարանի իրավական դիրքորոշումն է, ինչը ԲԿՄ-ի ենթակա չի։ Նա ենթարկվել է այդ հետապնդումներին իր քաղաքական հայացքների հատկանիշներով եւ շարժառիթներով։ Հիմա այս իրավիճակում ձեզ ինչ կարելի է անելու, որպեսզի Եվրոպական դատարանի որոշումից հետո Հայաստանի դատական մարմինները համապատասխան գործողություններ ձեռնարկեն։ Այս մամուլի ասուլիսը ևս այդ գործողություններից մեկն է, մենք հանրությանը տեղեկացնում ենք դեպս բանի ընթացքի մասին, որպեսզի պահի ուշադրության կենտրոնում և իր ազդեցությունը գործադրի։ Նաև օգտագործել ենք բոլոր հնարավոր միջոցները, դատական ացաններին ենք դիմելու ենք առայության դեպքում, արդեն իսկ դիմել ենք նախարարների կոմիտեին, Եվրոպական դատարանի վճռի կատարման հետ կապված ներկայացրել ենք կոմունիկացիա, խոշտանգումների կանխարգելման կոմիտեին ենք դիմել եւ մշտապես մենք ակտիվ ենք լինելու եւ այս կարոցների ուշադրության կենտրոնում ենք պահելու Հայաստանի Հանրապետության կողմից Եվրոպական դատարանի վճռի կատարման ընթացքը։ Այսինքն նախարարների կոմիտեի հանձնարարականը նույն իրավական ուժը կարող է ունենալ, ինչ Եվրոպական դատարանի որոշումը, չէ՞, թե դա այլ Եվրոպական դատարանի վճռի կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնում է նախարարների կոմիտեն։ Այսպես ասած, այդ մարմինն է, գործադիր իշխանության մարմինն է, պայմանականորեն ասած, զուգահեռներ անցկացնելով ասած, որ վերահսկում է վճռի կատարումը եւ իր իրականքում մշտապես պահում է եւ իշխանություններին մշտապես հարցեր է ուղղում, իշխանությունները նաեւ պետք է ներկայացնեն գործողությունների պլան, ինչ պետք է անի այդ ուղությամբ, մենք ներկայացնենք նաեւ գործողությունների մեր պլանը, ալտերնատիվ պլանը, զուգահեռ պլանը, եւ որպեսզի Եվրոպական այդ նախարարների կոմիտեն կարողանա օբյեկտիվ ինֆորմացիա ունենալ, ինչ պետք է անել երկրում, որպեսզի կատարվի Եվրոպական դատարանի վճիռը։ Նաեւ տեղեկացնեմ, որ նոր ընթացակարգի համաձայն կա մեխանիզմ, երբ նախարարների կոմիտեն դիմում է Եվրոպական դատարանին, պահանջելով, որպեսզի մեկնաբանի վճիռը և գործը, այսպես ասած, նորից քննի, եթե երկիրը չի կատարում Եվրոպական դատարանի վճիռը։ Գիտեք, ես ուզում եմ հստակեցնել մեկ անգամ եւս, հաճախ է այս բանը թույլ տրվում, սա տուգանք չի, սա արդարացի փոխհատուցում է, արդարացի փոխհատուցում է, որը կրել է Գրիշա Վիրաբյանը այդ իր նկատմամբ կատարված անարդարության դիմաց, արդարացի փոխհատուցում է, սա տուգանք չի, սա վճարում է պետական բյուջեից եւ ինչպես իմ գործընկերն ասաց, մենք ձգտել ենք նաեւ նրան, որպեսզի վերականգնվի հարկատուների կրած վնասը։ Արդեն քանի դեպքեր ունենք, որ Հայաստանի Հանրապետության դեմ նման հայցեր են դրվում, եւ չգիտես ինչի միշտ
օգերու ապորինի թե որոշումը կայացնա միշտ պետ բյուջեից հաջողվում է գումարը նա պետք է արդյոք որ օրենք ընդունվի ովը որ որ դատավորը չգիտեմ որ ոստիկան է ովը որ արել է թող նրա գրպանից է գումարը դուրս գա նման օրի ժամանակ ոչ մի գրպանից այո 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 ոչ մի գրպանից դուրս գա մեզ մոտ քանի որ կոռուպցիայի եւ այլ պաշտոնական իրավախախտումների դեմ լայնածավալ պայքարը իրականացում երկրում, ավելի լսում ենք 2 միլիոն դրամի համար են չնովնիկները նստում 3 միլիոն եւ այլն, հասկաց, այդ օրը դեպքում թե հաճույքը իր հերթին, իսկ իրավախախտման հետ իր կողմից կատարված իրավախախտման հետևանքով բյուջեին վնաս պատճառելու մոտի պատասխան չտա։ Այստեղ երկու տեսակ է կա, ուղղությամբ իհարկե մենք դուրս են գալիս մեր մամուլի ասուլիսի առարկայի շրջանակներից, սակայն հարցը հնչել է պատասխանը։ Մի տեսակ է կա, որ պարտադիր պետք է փոխհատուցեն, իսկ ով պիտի փոխհատուցի այս գումարը, ոստիկանը, որ խոշտանգել է, թե դատարանը, առաջնացային դատարանը, որ մերժել է քրեական գործառույցը, պարտավորեցնելը, թե վերակնի դատարանը, որ ստուգել է առաջնացյալի դատարանի կայացված դատական ակտի օրինականությունը, թե վճռաբեկ դատարանը, որ գործը վարույթ չի ընդունել։ Արդեն բաշխման սկզբունքով նախագահը, որ հարցադրումներ կան, ով երբ որ վճռաբեկ դատարանը ստուգման ենթարկեց դրա օրինականությունը, վարույթ ընդունելու հարցը եւ մերժեց վարույթ ընդունել, այլևս ստացվում է, որ վերաքննի դատարան, առաջնացային դատարան, նախաքննության մարմինը արդեն ազատված են պատասխանատվությունից։ Ինչ ուրեմն պետք է փոխհատուցումը տրամադրեն վճռաբեկ դատարանի դատավորները։ Այստեղ հարցադրումներ են, որոնք պիտի իրենց պատասխանները ստանան։ Բացի այդ, օրինակ, կա դեպքեր, երբ որ ուղարկի կոնվենցիան կատարել է գործվում է տվյալ գործի շրջանակում, գործով է կատարագործվում։ Ասենք, Եհովայի վկաների գործով մինչև այդ ասենք չկար կոնվենցիան, չէր երաշխավորում այդ, չէր համարվում, որ երաշխավորչի պետությունը այդպեսի պարտավորություն չունի, ասենք կրոնական հայացքների հիմքով եւ այլն բանից ազատվելու, եւ պետությունները ասում էր, որ մենք կոնվենցիան ստորագրում ենք, նման պարտավորություն չենք ստանձնել, եվրոպական դատարան ասաց, սրանից հետո լինելու այլ այսպես եւ բոլորի նկատմամբ լինելու այսպես, այս իրավունքը այլևս տրամադրված է, պետք է երաշխավորվի։ Տվյալ պարագայում վեճեր, որը լուծվեց մինչև այդ իրավաչափը, հետո դատարես դնելուց իրավաչափը, այս պարագայում դատարվորները պատասխանատվության կամ արդյոք պիտի փոխհատուցեն այդ պետք կրած վնասը, թե ոչ, տվյալ պարագայում ստացվում է, որ ոչ, արդարացի չի, նաև դատավորները ինչ-որտեղ պիտի կաշկանդված չլինեն դրանով, լուրջ հարց է, որը համապարփակ քննարկման եւ կանոնակարգման կարիք ունի, մյուս կողմից նաև չմոռանալով, որ հարկատուններս կան ինչ-որ մեկի կատարած ապօրինության համար պարտավոր չենք այդ հատ հետաքրքրի զրույցություն արեցիք ներքին համոզմունքի վերաբերյալ։ Ներքին համոզմունք հասկացանք, եւ օրենքում կա, եւ սկզբունքն է դատավորի գործելու։ Մեր լուսահոգի Վլադիմիր Նազարյանը միշտ ասում էր, իր թերավոր խոսքերից մեկն էր, ասում էր, օրենքները չեն գրվում հոգեկան հիվանդության կանխավ արկածով։ Ինչ կարող է բացատրել, դա որ ներքին համոզմունքն է դարձել նրան, որ մի քաղաքացի երմել ուղեղը համաց էր, ուրիշ տարբերակ չկա, մի քաղաքացի ոստիկանության բաժնում ծեցիա ենթարկում ոստիկանների, այդ ամերիկան համուզմունքը, ու վերջում չգիտես ոնց, ամբողջ մարմնով առաջանում են կապտուկներ ու ամրոցիները վնասում։ Մեկ անգամ նշեմ, հեռացվել է Գրիշա Վիրաբյանի ամրոցիներից մեկը, երկ օրգաններից մեկն է հեռացվել, այո, սա ես ընդգծեմ, որտեղ շատ կարևոր օրգան է։ Բանակ, մի քսի հարց, որքան կտևի այս ընթացքը, ինչ ակնկալիք ունեք ընթացքի մասին, ուր եք տանելու գործը, ինչին, ինչքան կտևի եւ ինչպես պետք է հանգուցվի։ Ինչքան կտևի չգիտենք, որտեղ գործը տարիներ չեն կարող ասել, ոչ պակաս քան 6 ամիս, բայց նախարարների կոմիտեի վերահսկողությունից կարծում եմ այս գործը դեռ երկար դուրս չի գա, շատ ավելի երկար, որովհետև մեր ունեցած փորձը այս ոլորտում մեզ հուշում է, որ Հայաստանի Հանրապետությունը փորձելու է խույս տալ կատարելուց Եվրոպական դատարանի վճիռը։ Չունենք նման դերեկատ, նման գործի մեջ, կա թույլ տվել գործի մեջ, որից կարող են կարչել եւ ինչ որ
ձգձգել կամ բեկանել։ Դե արդեն ձգձգում են, մենք իրենք ուզում հասկանանք ինչի են ձգձգում։ Եթե բողոքը ներկայացվել է, ուրեմն դա ասում է 10 օր։ Երկու ամիս ինչն են չափում, ես կանա գործի հաստություն։ Ընդամենը իրենք պարտավոր են հարուցել, կա եվրոպական դատանի վճիռ, կա դիմում, մուտքագրված է ժամանակին, ներկայացուցիչների լիազորությունները պատշաճ հաստատող փաստաթղթերը ներկայացած են, 10 օրվա ընթացքում պարտավոր են հարուցել դատական ակտի վերանայման վարույթ։ Ընդամենը 10 օրվա ժամանակ։ Ինչ եք անելու դուք։ Մենք արդեն անում ենք, արեցինք, մենք շարունակում ենք, իրավական առումով առայժմ սպասում ենք։ Մենք շատ ակտիվ ենք լինելու այս պարագայում, ինչպես որ մեր բոլոր ներկայացուցիչների գործերի հայրը պաշտպանում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։